Ծառուկյան Վահագն Աբգարյանի գործով դատական այս նիստին շարունակեցին ընթերցել գաղտնազերծված նյութի, այսինքն գաղտնալսման նյութի բովանդակությունը, ինչ հետևություններ, իհարկե մենք խոսել ենք սրա մասին, բայց այս անգամ ինչ հետևություններ արեցի կողքից, հա, կարելի ասել լսելով և հերթական վերլուծություններն անելով։ Իհարկե գաղտնազերծման մասին խոսք չի գնում, մեր նյութերը գաղտնազերծված չի, որովհետև դա իրավական կատեգորիա է եւ նման գաղտնազերծման որոշում չկա։ Ամփոփագրերը, որոնք ապօրինաբար գաղտնալսել են, նույնիսկ ներքին դիտման կամ արտաքին դիտման տեսք չունեն, ովքեր չգիտեն, տեղեկացնենք ակնհայտ ապօրինությունը։ Բայց այս նյութը ինչի մասին հրապարակվում էր, հանրությունը պետք է իմանա, որ բացառապես թմրանյութերի շրջանառման մասին պիտի լիներ, մարդ առևանգելու, զենքի շրջանառության մասին պիտի լիներ։ Միջդեռ մենք անկապ խոսակցություններ էինք լսում, ավելի մենք լսում էինք, որ Աղվան Հովսեփյան, կոմիտեի նախագահ, Ոմն Թաթուլը մտելա մոտը, հետո Ոմն գեներալ Վահագ Հարությունյանը, ըստ այդ նյութերի, մտելա հայոյելա իմ պաշտպանյալին, Վահագին, ինչի համար, գործ եք քննում, թե հայոյանքներ եք տալի, դուք էլի՞ լիազորություններ ունեք, եթե ձեր մասին է խոսքը, եթե դուք էլ ընդունում եք, որ սա օրինական է, եւ այո, Վահագ Աբգարյանն է խոսում, Թաթուլ Շանյանի հետ է խոսում, ավելին Լուսինե Սահակյան անընդհատ գտնվելա, չգիտես ինչի, Վաղինակ Ջանազյանի հետ, Վաղինակ Ջանազյանը էլի քննիչներից է եղել, որը հետագայում պետ է ավելի ճիշտ եղել ընդեղ, եթե չեմ սխալվում, որը հետագայում դարձավ դատախազ, գիտեք, ու հայոյանքներ, անընդհատ նրանց հասցեին հայոյանքներ, ես հենց այնպես չի էլի, որ ամեն անգամ ասում եմ, ստեղ շատ բան է բացահայտվելու, Արթուր Մնացականյանը, երբ որ Գզողյանի մոտ ցուցունք է տալիս, ասում է, որ ես չեմ խախտում իհարկե որևէ մեկի անմեղության կանխավարկածը, բայց իր ցուցմունքի մեջ ասում է, ես Լուսինե Սահակյանի հարցերին չեմ պատասխանում, Լուսինե ու այսպես է կոնտեքստի մեջ ասում, Լուսինե Սահակյանը քնիչի հետ է, ինձ քնիչի հետ որոշում են ես ինչ ցուցմունք պիտի տամ, այդ Արթուր Մնացականյանը դատարանում տրված ցուցմունքում ասում, հիմա այս ամփոփագրերի մեջ չգիտես ինչի խոսվում այլի Լուսինե Սահակյան, ոմն Լուսինե Սահակյանի մասին, ընդեղ ասում է փաստաբան, ես չգիտեմ, այդ Լուսինե Սահակյանը մեր գործով անցնող ներկայացիչն է, թե չէ, ի տարբերություն իրանց, ես դատախազ չեմ, չեմ կարա մարդկանց մեղադրեմ ապօրինաբար, բայց եթե դուք ընդունում եք, ուրեմն այս փաստերն է պիտի ընդունեք։ Վահագ Հարությունյանը ինչ գործ ունի, մտնում է հլը իր մոտ քննվող գործով, մտնում է միանգամից վերևները հայոյանքներ է տալիս, հետո ինչ ասեցի ես, ասեցի, որ մի հատ փուլ է գալիս, ածն վերցնում առանց գործարուցելու, կարդում է, կարդում է, սպանության պատվերա իբր թե տենում, այսքան կարդում էր, մենք տենց բան չտեսանք, կարող է տպավորություն լինի, որ ինչ-որ միջամտություն է եղել, բայց այդ բացարձակ փաստաբանի հետ խոսացի սենց կանենք, երկրորդ մաս են անելու, կրակոցը եղել է 1 մետր ու կեսից 8 մետրի խոսակցություն են տանում, այսինքն ամբողջ սենց կարմիր թելով, թուֆենկյալի կրակոցներից, ու շատ կարևոր էր, որ ընդեղ իբրև Թաթուլ Շուշանյանն ասում է, որ թուֆենկյանի կրակոցների մեջ ոմն այդ Վահագ Հարությունյան գեներալը ինչ-որ թմրանյութի դրվագա հանել, լեքսուզներ են տվել, սենց խոսակցություններ, կաշարքների մասին է խոսքը գնում, այն կոմից են սնվում, այս խոսակցությունները անհետևանք չպտի մնա, սա ոչ թե Վահագ Աբգարյանի կոմից սպանության ենթադրյալ պատվերի մասին է, այլ բոլորի դեմքի պատրվածքի մասին է։ Այսքան հնարավոր է գործ ունենք կոռուպցիոն մի մեծ համակարգի հետ, որում ներգրաված են նաև նախկին, ինչու ոչ նաև ներկա պաշտոնյաներ։ Դե որոշները արդեն դուրս են եկել, դե Մարտիրոսյանը ասվում, Աննա Վարդապետյանը ճիշտ արեց հեռացրեց, Ջանազյան Վաղինակին ճիշտ արեց հեռացրեց, Արթուր Դավթյանի ինգերներ Վահագ Հարությունյանը, դե նա գնաց արդեն, այդ նույն գլխավոր դատախազությունն է այդ հայոյանքները բերել և Վահագ Հարությունյանին տվել, և Աղաբաբյան Գևորգին էլ միևնույն ժամանակ գործուղել է, որ Արթուր Մնացականյանին Թաթուլ Շանյանի գործով հակակոռուպցիոն կոմիտեում մենակ ինքը հարցաքննի, յահ, բա որ ասում ենք արկո ասված Արթուր Մնացականյանը ձեր հետ համագործակցել է, բա որ ասել են կարող է ձեր կոնտրոլից դուրս գար, ու շատ հետաքրքիրը գիտեք որնա, որ Արթուր Մնացականյանը երբ որ Ռուսաստանից գալիս է, դրա մասին հայտարարում են փաստաբանները դատարանում, ու ինչ է տեղի ունենում, փոխանակ դատախազն ասի ես ինչ լավ է, մեր մեղադրանքի հիմքում ընկած վկան գալիս է, մեծ աղմուկ են բարձրացնում, ասում են չպտի հարցաքննվի, սպասեք, գրավոր ապացույցները պիտի հետազոտենք, ստեղ իրանց
պատրում են, ասում են գրավոր ապացույցները մի կողմ, հկաները թող հարցաքննվեն, չէ՞, իսկ այն մյուս դատարանում, որտեղ իրենք կոնտրոլի տակ չունեին Արթուր Մնացականյանին, ասում էին, չէ, գրավորներից հարցեր պիտի տանք, չնայած դատավարական նման ընթացակարգ էլ չկա։ Հիմա նայեք, դատախազը փոխարենը ուրախանա, որ հակընդդեմ հարցման հարցը ապահովելու պարագայում պաշտպանական կողմը չէր վիճարկի, այդ աղմուկը ինչի մասին էր։ Իրանք աղմուկ են բարձրացնում, որտեղ հասկանում են։ Արթուր Մնացականյանը կրկին իր ցուցմունքում ասել է. «Էս ինչ գրեցիր, տակը ստորագրեցիր, գնում ես Հայաստանից»։ Հենց տեսնում է իր պատկերացումներով հեղափոխություն է եղել այս հեղաշրջումը, հետ է գալիս, որոշումը կանգնի արդար դատարանի առաջ։ Ու սկսվում է սա, այն ինչ որ սկսվում է, հիմա ամփոփագրերի մեջ տեսնում ենք։ Այո, ես մյուս նիստին որոշակի հայտարարություններ կանեմ, կոնկրետ արդեն մասերից։ Տեսակ, ընդեղ դրվակար, որ Վլադիմիր Դավթյանը իբր թե խցում է, իր հետ խոսում է Վահակ Աբգարյանը, ոնդեղ մոնտաժը ոնց ենք մենք բացահայտել։ Ինչ է ասում, ասում է, երեխեքին ուշադիր եղ, ի՞նչ երեխա։ Բա դուք ասում եք խցում է, բա ասում եք Վլադիմիր Դավթյանն է, ի՞նչ երեխա։ Այդ Մալալետկայա նստած։ Հա, Մալալետկայա էր նստած։ Հասկանում եք, չէ՞, արդեն ինչի հետ գործ ունենք։